para essa comunidade histórica. Certo, foi uma ideia. Mas foi lá, foi um sítio, uma pessoa que eu conheci, lá onde eu era uma pessoa. A sua era a minha filha, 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 Tiv aldı, doktorak 0.79, doktorak 0.79,
Ռանդի քաղաքում ցավը ցանակի, ունակը արդեն վերածել ապերության կամ համարանքի առարկայի, կամ ստիպում է ամաչել ոնցի, կամ այն մարդկանց սուսափել կոյալած։ Արգիլի դատարը, առաջին անցյալի ընդհանուր իրավասության դատարների կողմից նույնպես հրապարակվել են դատական արգեր, որոնք մտել են օրինական նշումներ և վերաբերում են սկզբին հարցերի։ Մասնավորապես, ԿՆՖ-ի և նոր վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջին անցյալի դատարանը, թիմ 2-ը 22-23, օկտոբեր 02 օկտոբեր 10 գործող վճարում, տվել է հետևյալ մեկնաբանություն։ Օրենսդիրը պատվին ու արժանապատվությունն հարաբերող տեղեկությունների անգամ մոտավոր ցան չի սահմանվում, թողնելով, որ յուրաքանչյուր կոնկրետ դեպքում դատարանը ելնելով ձևավորված բարոյական նորմերի, գործարար սովորույթների, տարածված տեղեկությունների արժեքավորման հասարակական պատերազմների, որոշի տեղեկությունների բնույթը և դրանք հետքելու անհրաժեշտությունը։ Եթե տարածված տեղեկությունները հանրության կողմից դատարանի կամ հասարակական են, ապա այդպիսի համարվում են արտահայտ։ Մեկը թիվ 2-ը 1963 օտարակ 02 օտարակ 10 գործող վճռումը արձանագրվել է հետևյալը։ Արտահայտում են համարվում այն տեղեկությունները, որոնք կարող են ուսումնասիրել քաղաքացու կամ իրավաբանական անձի արժանինները, պատին անձի օբյեկտիվ դերահատականն է անձի նկատմամբ հասարակության վերաբերյալ կորոշում, ինչպես նաև անհատի բարոյական և այլ վարկանիշների սոցիալական գնահատականը։ Արժանապատվություն անձի անհատի ներքին ինքնագնահատականն է անձնական վարկանիշների ընդունակությունների աշխարհայացքի դիտարկումը։ Արգելի դատարան, Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսդրույթի 1087-1/2-ով պահանջված զրպարտությունը և վիրավորանքը պարբերակված են ինչպես դրանցից անձի արժանապատվության պաշտպանության, այնպես էլ զրպարտելու կամ վիրավորելու մեջ մեղադրվող կողմի պաշտպանության ընթացակարգերը, որպեսզի պատասխանողը կարողանա պաշտպանվել իրեն ներկայացված հայցապահանջին, ինչպես նաև դատարանը կարողանա գնահատել հնարավոր խախտված իրավունքը վերականգնելու համար պահանջվող եղանակը, ընդամենը համաչափությունը, պահանջվող փոխհատուցման չափի ու զրպարտելու կամ վիրավորելու պատճառով կրած վնասի միջև պատճառը հետևանքային կարգի առկայությունը, համաչափությունը, հայցվող կողմը պետք է դատարանի ու պատասխանողին ներկայացնի այն արտահայտությունները, որոնք ընթացքում զրպարտող կամ վիրավորական։ Գործին մասնակցող յուրաքանչյուր անձ պարտավոր է ապացուցել իր պահանջների և առարկությունների հիմքում դրված ու գործի լուծման համար նշանակություն ունեցող փաստերը, եթե այն բան նախատեսված չէ սույն օրենսդրանքով կամ այլ օրենքներ։ Եթե բոլոր ապացուցների հետազոտումից և գնահատումից հետո վիճետ է ընդունում փաստի առկայությունը կամ բացակայությունը, ապա դրա բացասական հետևանքները կրում են այդ փաստի ապացուցման պարտականությունը կրող անձը։ Այլի դատարան, հրապարակում իր արտահայտություններն անջատելու, դրանք զրպարտող կամ վիրավորական լինելու տեսակետից գնահատական տալու հստակեցումը պետք է ներկայացված լինի հայցում կամ ոչ ուշ, քան նախնական դատական նիստերի ժամանակ մինչև դատարկումություն։ Հայցվոր կողմը պետք է դատարանին ու պատասխանատուին ներկայացնի այն արտահայտությունները, որոնք իր կարծիքով զրպարտող կամ վիրավորական են։ Զրպարտության վերաբերյալ գործերով անհրաժեշտ փաստական հանգամանքների առկայության կամ բացակայության ապացուցման պարտականությունը դերբերում է պատասխանողը, այն փոխանցվում է հայցվողին, եթե ապացուցման պարտականությունը պատասխանողից պահանջում է ոչ որտեղի գործողություններ կամ ժամկետ, մինչդեռ հայցվողը տիրապետում է անհրաժեշտ ապացույցներ։ Հարգելի դատարան, պատասխանողը հարկ է համարում արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության վճռովային դատարանը թիվ ԱԲՏ-ը կոտորակ 071, կոտորակ 02, կոտորակ 10-ը քաղաքացիական գործով 2014 թվականի մայիսի 8-ին արտահայտած իրավական դիտորոշման արձանագրել է, որ արտահայտության արտահայտելով լինելու փաստի ապացուցման դատավարական դերը կրում է հայցորը։ Ընդգծվել է, որ անհրաժեշտ է պարզել արդյոք տեղեկությունը օբյեկտիվորեն արտահայտելով է, թե որպես այդպիսին հայցորն է ընկալում այն, որոշելու համար, թե արդյոք տեղեկությունն օբյեկտիվորեն արտահայտելով է անձի պատիվ ու արժանապատվությունը, ՀՀ դատարանները կիրառում են հետևյալ չափանիշները, հարգելի դատարան։ Դատարանները կիրառում են դատական ճանաչողության օբյեկտիվ թեստեր, օբյեկտիվ իրականությունից բխող գնահատողական հիմքեր, օրինակ, անձի սոցիալական գնահատականը, ձևավորված բարոյական նորմերը, գործարար սովորույթները, արժեքավորման հասարակական պատկերացումները և այլ, տեղեկության արտահայտելով բնույթի լինելը որոշվում է անկախ երևույթների նկատմամբ հայցորի սեփական ընկալումից, օրինակ,
Հիգան արձականության ընդդեմ երկրի համագործակցության սպայի գործով քաղաքացական գործի ԵԿԴ-ից կոտորակ 0261 կոտորակ 02 կոտորակ 11 դատարան օբյեկտիվորը արատավորող ընդմիջի չի համարել հետևյալ փաստացի տվյալները հակերտելին ինքնաթիռով գեղեցկուհիները դերում տանում մեկ այլ արտահայտություն հայտնի է որպես կազինոների մշտական հաճախորդ ծեծեր գերել եւ ամեն անգամ ծեծուտելուց հետո ամիսներով բուժվում է եւ չի հաճախում ազգային ժողովի նիստերին անցնող նստաշրջանում միայն մեկ անգամ է երևացել ազգային ժողովի միջազգային օբյեկտիվ տեսքի կիրառման մեկ այլ օրինակ է Թաթուլ Մանասարյան ընդդեմ սկիզ մեդիա կենտրոն ՍՊ-ի գործով թիվ 2/22/97/02/10 գործով դատարան արատավորով չի համարել այնպիսի առարկի մասին կատարված արտահայտությունը, որ օրենքով կիրառված իրավահարաբերությունը, մասնավորապես այս օրի ընդունումները, հոդվածում հրապարակված տեղեկությունները եւ զրպարտություն համարելու մասին հիմնավոր չեն, քանի որ դրանք այդպիսին գնահատելու համար ա պետք է արատավորեն պատիվը, արժանապատվությունը կամ գործարար համբավը, այդ տեղեկությունները չպետք է համապատասխանեն իրականությանը եւ դրանք պետք է ներկայացվեն հրապարակային հարգելի դատարան։ Գնահատական դատողություն, նաեւ գնահատական դատողություն կամ գնահատող դատողություն հասկացությունը սահմանված չէ քաղաքացական օրենսդրույթի 1087/1 հոդվածում կամ որևէ այլ օրենսդրական ակտում։ Այդուհանդերձ, այս հասկացությունը եւ դրանով սահմանված պաշտպանական համակարգը լայնորեն կիրառվում է դատարանների կողմից եւ դա ունելիս դատարանները վկայական չունեն սահմանադրական դատարանի ՍԴՄ-ով որոշումը, միայն նախատեպային իրավունքները եւ վճռական դատարանի նախատեպային իրավունքները։ Գնահատող դատողությունը իր երկուսով կարծիք է, ենթադրություն, որևէ իր կամ երևույթի տված սուբյեկտիվ գնահատական։ Այս հասկացության մեկնաբանությունը տրված է վճռական դատարանի թիվ 2/22/97/02/10 գործող որոշման, ինչպես նաև առաջին անձնի դատարանի թիվ 2/2050/02/12 գործող վճռների մեջ։ Դատավարական նախապատրաստական գրում հստակ առանձնանում պետք է կատարվի գնահատական դատողությունների և փաստացի հայտարարությունների միջև, քանի որ իրավական պաշտպանության եղանակները այս երկուսի դեպքում դեռևս պատվել են։ Գնահատական դատողությունը պաշտպանվում է հանգելի դատարան սահմանադրության 42-րդ հոդվածով, որի համաձայն յուրաքանչյուր հոգ ունի իր կարծիքն ազատ արտահայտելու իրավունք։ Այս իրավունքը ներառում է սեփական կարծիք ունենալու, ինչպես նաև առանց պետական և քաղաքական ինքնակառավարման մարմինների միջամտության և անկախ պետական սահմաններից տեղեկատվության որևէ միջոցով տեղեկություններ և գաղափարներ քննելու, ստանալու և պահանջելու ազատությունը։ Գնահատական դատողությունը որպես կանոն չի մտնում զրպարտություն հասկացության մեջ, քանի որ վերջինս տարածվում է միայն փաստի մասին հայտարարությունների վրա։ Հետևաբար գնահատական դատողության վրա տարածվում է միայն վիրավորական հասկացությունը։ Գնահատական դատողությունը ենթակա չէ ապացուցման, դատարանը չի կարող դատավարության կողմի համասահմանել գնահատական դատողության ապացուցման դեր։ Նման պահանջը կլինի անիրավաչափ։ Երևան քաղաքի առարկի և քաղաքի զերծու վարչական շրջաններին համիրավաստան առաջին այցելի դատարանը կանած ռեսուրսային կենտրոն հասարակական կազմակերպություն ունդեմ զարույի հրատարակչական տուն սովայիթի ԵԱԿԴ կոտորակ 0042 կոտորակ 02 կոտորակ 12 քաղաքացական գործով դատարանը այսօրից պահանջել է ապացուցել հարկերի դատարան տուն քանդողներ արտահայտության ճշմարտացիությունը, իսկ այնտեղ վճռում եզակ ասել, որ հոդվածի հեղինակը չի նշել և դատարանում է չկարողացավ նշել որևէ փաստ, որ հայցորի անմիջական գործունեության հետևանքով քանդվել է ռոմեն 1 ընտանի։ Միշտ դատարանը պետք է հաշվի առնել, որ նշված արտահայտության հեղինակը որակական գնահատական է դրել ընկերության գործունեությանը, այլ ոչ թե կոնկրետ փաստի տուն քանդելու մասին։ Դա կարծիք է անձի սուբյեկտիվ տպավորության հիման վրա հնչեցված գնահատական, որը որպես այդպիսի ենթակա չէ ապացուցման։ Նման դեպքերում ապացուցման դերը սահմանվում է սահմանելը համարվում է ազատ արտահայտելու իրավունքի անհամաչափ սահմանափակում։ Հարգելի դատարան, Հայաստանի Հանրապետության վճռական դատարանը թիվ 2/22/97/02/10 որոշման արտահայտված իրավական դիրքորոշումներում արձանագրել է հետևյալ. Քննարկման առարկա հացի վերաբերյալ
դատական գործեր քննելիս դատարանները մեծ ուշադրություն պետք է դարձնեն հրապարակայնորեն հաստացի տվյալներ ներկայացած անձի բացատրությունների մոտեցումների իր կողմից ներկայացված փաստերի հաստացի տվյալների նկատմամբ վերաբերմունքի պարզելու նպատակով արդյոք անձը ներկայացված փաստերով դիտավորություն ունեցել է արտահայտելու որևէ մեկին թե օբյեկտիվ որևէ արտահայտել իր գնահատու դատողությունները միաժամանակ դրսևորելով բարեկեցիկ մոտեցում հետևաբար հարկը նկատի ունենալ որ եվրոպական դատարանի նախաթեմային իրավունքի միանշանակման հանգստը որպեսզի վիրավորանքի և զրպարտության գործերով հստակ տարանջատում կատարվի գնահատողական դատողության և փաստերի միջև Կոնվենցիայի 10-րդ հոդվածի խախտումները թույլ տալու բացառելու նպատակով։ Արդեն դատարան, նշանակել դատարանն արձանագրել է, որպեսզի միջամտությունը խոսքի և կարծիքի ազատ արտահայտման իրավունքին լինի համաչափ, օրինական նպատակներին, այլ մարդկանց հեղինակության պաշտպանությանը, անհրաժեշտ է օբյեկտիվ կապի առկայություն, գնահատող դատողությունների և այն անձի միջև, որը դիմել է դատարան։ Հրապարակումների զրպարտչական հրմիտի մասին միայն ենթադրելը և կասկածելը բավարար չէ հաստատելու այն հանգամանքը, որ որևիցե կոնկրետ անձի հասցնել է վնաս։ Վեր նշված ագրի դատարան հաստական հանգամանքների և վկայակոչված իրավանորդների դիրքորոշումների լույսի ներքո պատասխանը պնդում է, որի նշված հարցադրումների բովանդակությունը որևէ թե չի պարունակել զրպարտություն, նա որևէ մեկի այդ ուղին խոսով հարցունակի պատիվը, արժանապատվությունը, կամ գործարան համբավը, արատավորելու նպատակ չի ունեցել և այդպիսի նպատակ չի ենթադրվել։ Եվ այդ արտահայտություն իր հետ հրապարակում իր մեջ որևէ մեկի զրպարտելու բովանդակություն չի պարունակել։ Պատասխանողը հայցադիմումի պատասխանի արկայության հիմքում դրել է վեր է հիշատակված փաստական հանգամանքները և իրավական հիմնավորումները, արձանագրելով, որ առավել համապարտակ դիրքորոշում կհայտնի դատական քննության ժամանակ։ Ելնելով վեր նշվածից, ուստի մեկ անգամ ևս պատասխանողը վերահաստատում է իր սույն դիրքորոշումները, ինչպես նաև հայցադիմումի պատասխանով արտահայտված դիրքորոշումները, որ ներկայացված հայցապահան ժամանակության անհիմն է և ենթակայ ներժման ուստի խնդրում ենք սույն դատական միստով արտահայտված նաև դիրքորոշումների լույսի ներքո մերժել հայցերի կողմից ներկայացված պահանջը, ինչպես նաև հայց պատասխանատու դիրքորոշումը առավել քան քաղաքացիական դատավարության մոտեցմունքի 167-րդ հոդվածի լույսի ներքո առավել քան պարզը։ Այսքանը շնորհակալություն հայրենի։ Եթե անհրաժեշտություն կան որ դատարանը կարող է սույն հաստատությունը ներկայացնել։ Նախնական դատական ինստիտուտ, դատարանը կողմերի հետ միասին, ուրեմն
բազում է հայցարարական, բայց իմաստական եւ իրավական հիմքերը բազմել պատասխանատու հարակցումների իմաստական եւ իրավական հիմքերը եւ բազում է վիճել իրավահարաբերության բնույթը այդ իրավական նորմերը ստանդարտակերպ գործողական պատրաստված նորմերով եւ մի շարք այլ դրույթներ։ Եթե ապա այս ամուր դիտարկումները հանդիպատալը պատասխանատու խնդրում է դիտարկել Հայաստանի Հանրապետության քաղաքական կառավարության օրենքի հարվածին եւ փոփոխության հարաբերական շնորհակալություն։ Այս բանը դինամիկ չէ, այլ ամենից դեպքում որ
ne petrasel tipana, ne petrasel. İşte bazı masalı tahin hamisana, aradan istenen içinde bulmuşsun. Yani aslında inanılmazdı bunlar Pakistan'da. Pakistan'da İslam inanılmazdı. Aslında bunun bir konusu aklımda bana. Sadece böyle aslında et hayvanı ne kadar işçi olmuş, artık var. Tarama mantıcan oldu ki ne kadar istanbulsuz, tam inanılmazdı böyle pasaportu. Yani Pakistan'da bu kadar mı? Çünkü artık o sadece tarama mantıcan oldu. Եթե դատարանը որոշի, ես էլ քանդեմ, որ ողջամիտ ժամկետը նշանակի դատական ռիսկը, որպեսզի հնարավորություն ունենա առաջացնել։ Շատ լավ, ուրեմն ես էլ դերության հարցերի ներկայացուցիչը դատարանը Thank you.
Kennedy, Arvo Kennedy'nin arasında. Görüşüm var. Yoruldum. Görüşümün üstüne bağlı. Arvo Kennedy, Kennedy, Arvo Kennedy. Polisi gerekli. Bu fark oldu. Jean-Marc Murat'ı kaldı bir yandan. Jean-Marc Murat'ı kaldı bir yandan. Polisi gerekli. Gerekli. Polis. Kadın artı da sürekli mağazı var. Şimdiden kanada 90 kalkanı. Olmaz ve kendilerin sağlığı ile bir kalkanı. Polisi gerekli. Polisi gerekli. Polisi gerekli. Polisi gerekli. Polisi Չէ, հաստատ եք ասված Հարությունյան ըստեղության դատականիստի ընթացքում պատասխանող կողմի ներկայացուցիչը որպես դատական նախադեպեր մեջբերեց Տիգրան Արզականցյանի գործով դատարանի վճիրը, կանանց ռեսուրս կենտրոնի գործով դատավճիրը, հա, եւ ըստեղության նաեւ դուք նոր ձեր խոսքում նշեցիք, որ առհասարակ որևէ առնչություն չունեցող կոնկրետ ձեր հայցի հետ կապված գործողություններ դատավճիրներ են, սրա հետ կապված մի փոքր մանրամասներ ճիշտ ասած ես ուրեմն մանրամասն պարոն ներկայացնել, որտեղ նույնիսկ այդ գործերի մասին տեղ չի
որսի փորձեն հասկանալ թե ինչի մասն է խոսքը գնում առայերևույթ դժվար է հենց մի անգամ այն ներկայացնել որը մեջ բերեց պատասխանող կողմի ներկայացուցիչը դժվար է տեսնել որևէ զուգահեռ որևէ հնարավոր աղերսներ մեր անձադրման եւ այդ նկարագրված դեպքի ինչն այդ էր պատճառը որ Տիկին Բալասերյանը գտավ նախատեսություն որսի դատական գործընթացում հետագայում պատասխանողը չփորձի շեղել ամբողջ հարցադրումները հիմնարար ուսումնասիրվեն իր իսկ կողմից մեզ բերված այդ դեպքերը կփորձենք վեր հանել արդյոք դրանք որևէ մի կերպ կարող են անդրադարձում ունենալ մեր հարցադրման կամ մեր հայցադրման հետ եւ կփորձենք հաջորդ նիստին ներկայացնել մենք կարծում ենք շատ էական է այս հանգամանքը որովհետեւ համոզված ենք որ պատասխանող կողմը ուղղակի այս կերպ փորձում է դատական ընթացքը շեղել բուն խնդրից